ձեր ամուսինը ձեզ հարգում է, ձեզ լսում է, կարևոր է իր համար, ձեր առօրյան օրը ոնց է անցնում, հարցեր տալիս է, կարևոր է իր համար, թե դու ինչ ես սիրում, ոնց ես սիրում, երբ ես սիրում, ամուսինդ քո մասին հոգա տանում, եթե ուզում ես հասկանաս քո ամուսինը, քո տղամարդը, քեզ սիրում է, թե չի սիրում, դու պետք է զգաս, հանգիստ ես արդյոք դու իրա կողքին, հավատում ես, որ վաղը մյուս օր ամեն ինչ լավ է լինելու, պաշտպանված ես արդյոք դու, ինչ զգացողություն ունես իրա կողքին, այդ քո ներքին զգացողությունը ցույց կտա, անհանգստություն կա, վախ կա, վստահ չես վաղվա օրվա համար, այստեղ արդեն եզրակացություններ արա։ Եթե սեր է եղել ձեր մեջ, կարելի է վերականգնել, կարելի է բուժել հարաբերությունները, նստելով և զրուցելով, խոսեք, հարցրեք, ասում է հարցնում եմ, ինքը ասում է, ինչ նորմալ է, քեզնից դուրս բաներ մի մտածի, տղամարդը աշխատում է, բերում է, հոգսերը հոգում է, երեխաների համար լավ հայր է, ձեր համար էլ շատ լավ ամուսին է, բայց պակաս է այն ուշադրությունը, դու ուզում ես, որ ինքը իր սերը ցույց տա, քեզ կպնելով, քեզ գրկելով, քեզ համբուրելով, որ ասում եմ խոսեք իրար հետ, աղջիկներ, չեք լսում ինձ, դժվար է իրան ասել, գիտես, ես զգում եմ, որ դու մեզ սիրում ես, ինչքան ես չարչարում, շնորհակալ եմ ամեն ինչի համար, բայց ինձ համար շատ կարևոր է, որ դու ինձ կպնես, գրկես, հպվես, այդ դրանով ես նոր կտեսնեմ, որ դու ինձ սիրում ես, խոսեք իրար հետ։ Մենք կանայքս սիրում ենք արդարացնել մեր տղամարդկանց, չեղած տեղը արդարացնել, ու տարբերեք իրարից, եթե մարդ մշտապես տենց է իրան պահում, չի հարգում, ցածրացնում է, փնովում է, մի խոսքով, ինքը չի սիրում, հաստատ չի սիրում, եթե լավ է վերաբերվում, աշխատում է, իրա գործն անում, ընտանիքում ամեն ինչ նորմալ է, բայց քեզ չի հերիքում իրա ուշադրությունը, իրա սերը, դու ուզում ես հատ ավելի հաճախ իրա գրկում հայտնվես, դրա մասին դու կարաս խոսես, կարող է, իրոք ինքը զբաղված է, երկրորդ տեղը աշխատում, հոգնում է, դրա համար ես ասում եմ, հրաշքներ, եկեք իմ մոտ կոնսուլտացիա, ես ձեզ կսովորացնեմ, օրեր հատկացրեք, իրար հրավիրեք, ժամադրության, թող ձեր կյանքում լինեն ժամադրության օրեր, և այդ օրը թող ձեր տղամարդը արտահայտվի, տա ձեզ այն ամենը, ինչը որ դուք իրանից սպասում եք, եթե սիրում է, հարգում է, եթե սիրում է, հոգա տանում, եթե սիրում է, դու իր համար կարևոր ես, քո խոսքը իր համար կարևոր է, քո զգացածը իր համար կարևոր է, հարցրեք իրան, իր պատասխանից կհասկանաք, կարող ասի, չես տեսնում, չես հասկանում, որ սիրում եմ, մի անգամ ասել եմ, որ քեզ սիրում եմ, ամեն անգամ դրա կրկնելու կարիքը չկա, փոփոխություն լինի, ես դրա մասին քեզ տեղյակ կպահեմ, տենց էլ է լինում, տղամարդը նախքան ամուսնանալը ինչ գիտի անում, ինչ չգիտի անում, այնց բաներ անում, որ քեզ գրավի, հետո որ արդեն գրավում է դու իրանն ես, հանգստանում է, հանգիստ իր կյանքով ապրում է, մարդիկ կան սիրում են, գրկեն, պաչեն, գուրգուրեն, մարդիկ էլ կան, դա իր համար երկրորդական է, դրա համար իր ժամը կա, ուտելու համար իր ժամը կա, ապրելու համար իր ժամը կա, հաշվի առեք այս փաստը, ուսումնասիրեք ձեր կողքիններին, հանգիստ ուսումնասիրեք և ճանաչեք իրար, որ հասկանաք, իսկ եթե ինչ-որ յուրահատուկ բան է պետք, որ դու դա զգաս, ասա, ինձ կարևոր է, որ դու ինձ գրկես, կամ համբուրես, կամ նվեր անես, կամ չգիտեմ միտեղ տանես, որ ես զգամ, որ դու ինձ սիրում ես, կարդացեք, շատ սովորեք, երջանիկ եղեք, աշխարհում ամեն ինչ ստեղծված է մեր համար, որ մենք երջանիկ լինենք, այսօր այն աշխարհն է, որ լիություն է, ամեն ինչ կա, մարդիկ դարերով եկած կռվել են մի կտոր հացի համար, մի կտոր հողի համար, անվտանգության համար կռվել են, կյանքեր են մաշել, իրար են սպանել, այսօր այդ ամեն ինչը կա, հացը կա, տեղը կա, հողը կա, պաշտպանված ենք, ինչ եք ուզում, սիրուն ապրեք իրար հետ, սիրում է, չի սիրում հաջողություն, դուք որոշեք, ոչ ոք ձեզ չի ասելու բաժանվեմ, ինչ անեմ, բաժանվեմ, բաժանվելու շեմի վրա եմ, ով է ձեր տեղը որոշելու, ես,
Ոչ ոք չի որոշելու։ Դուք եք դա որոշելու։ Իսկ դուք արդեն դա որոշել եք։ Ու շատ լավ գիտեք ինչ եք անելու։